Սիրով խոսք փոխանցում եմ մեր գործընկեր Յուրի Նիկիտին, նոր ներկայացում է Գերմանիայի կառավարման եւ տեխնոլոգիայի միջազգային ակադեմիայի ինտամտի տնօրենը եւ ինքը վհանդես կգա ողջունի խոսքով, որից հետո ելույթի համար մենք խոսքը փոխանցենք մեր նախարարի տեղակալ պարոն Արման Ուդումյանին, շնորհակալություն։ Sehr geehrter Herr Udemann, sehr geehrte, lieber Karine und Karine, liebe Freunde, ich freue mich sehr, so hier ja, heute zu sein. Das war so auch ein langer Weg für uns, überhaupt so einen passenden Termin zu finden. Es ist ja schwierig, es ist ja noch schwieriger am Ende des Jahres. Und dass es heute am Samstag etwas hier stattfindet, das ist ein Zeichen dafür, dass, dass es für Sie, für alle, die hier sind, auch ein wichtiges Thema ist. Մենք պետք է ճանաչենք իհարկե մեր աշխատանքը այսօր կատարեն։ Ինձ հետ եկել են Տիկին Իրիսոնես եւ պարոն Վոլֆգանգ Տեգները։ Մենք պետք է իհարկե մեծապես գնահատում ենք այն հանգամանքը, որ մեր գերմանացի գործընկերները ցանցյան տոների նախաշեմին սիրով համաձայնել են իհարկե գալ այս ուղևորության, ձեռնարկել այս ուղևորությունը եւ սովորաբար, ինչպես այդ այս ժամանակը հատվածում մեծամասն բոլորը տուն են վերադառնում, բայց չեք լսում, բայց ես հույս ունեմ, որ արկերով մեր այս կարծիքների փոխանակումը շատ հետաքրքիր կլինի, ինչ վերաբերում է նաև ներառականությանը, և որպեսի մարդկանց, ովքեր ունեն հաշմանդամություն իհարկե համար համապատասխան իրավունքներ և արդար իրավունքներ ապահովեն, սա որպեսի դա ոչ միայն տեսական մնա, այլ նաև պրակտիկայում կիրառվի։ Բայց իհարկե ճանապարհը երկար է, ոչ միայն ուրիշ տեղերում, նաև Գերմանիայում իհարկե երբեմն լինում են հաջող նախաձեռնություններ, կարևոր է իհարկե այնը, որ պետք է համագործակցել, տեսնել, թե հայաստանյան հնարավորությունները ինչպիսին են, տեսնենք, թե ինչն է, ինչը կա և ինչ, որտեղ կարելի է իհարկե ճանապարհը կրճատել Գերմանիայում, ևս 170 տարի անտարի է անցել, և այլն, և մանավանդ 70 տարի նացիստական Գերմանիայից հետո, որպեսզի մենք կարողանանք իհարկե հաշմանդամների համար համապատասխան պայմաններ ապահովել, և որպես կանոն, եթե մարդիկ համատեղ են, ձեռք զարնում ես նմանատիպ իրավիճակներին, ապա այդտեղ արդյունքները շատ ավելի հետաքրքիր են լինում, լուծումները շատ հետաքրքիր մոտեցումներ են լինում նաև Հայաստանում, և նաև մյուս երկրներում։ Այստեղ ես կուզենայի մեկ անգամ ևս շնորհակալություն հատնել Գերմանիայի Դաշնային Հանրապետության արտաքին գործերի նախարարությանը, հասարակական կազմակերպություններին, մեր արևելյան գործընկերության երկրների և Ռուսաստանում գտնվող համապատասխան աջակցություն ցուցաբերելու համար, ուրեմն մեզ համար ձեռվել է հնարավորություն Դուսելդորֆում համապատասխան հանդիպում ունենալ մեր գործընկեր երկրների համապատասխան կազմակերպությունների ներկայացուցիչների հետ, և ես հանդիպում եմ ունեցել նաև եվրոպական երկրների իմ գործընկերների հետ, այդ մասին հետույս կխոսեմ, և ցանկանում եմ այսօր իհարկե շատ հաջող աշխատանք, և ինչպես արդեն ասվեց, այստեղ պետք է ներկայացվեր իհարկե փորձը, այդ ամենը ինչ կներկայացվի այստեղ, թե ինչ կարելի է այլ երկրներում անել, բայց դա ինքնին հասկանալի չէ, դուք բոլորդ ներկայացնում եք այստեղ հասարակական կազմակերպություններ, որոնք վերաբերում են մարդկանց կրթությանը, ուսուցմանը և այլն, աջակցությանը։ Ամեն դեպքում պետք է աշխատանքի ժամանակ մարդկանց երջշման տակ պահել, որպեսզի ինչ-ինչ աշխատանքներ իրականացվան,
Հայաստանում մասնավորապես, որ ես ուզում եմ շնորհավորել իհարկե ձեր ժողովրդավարական հեղափոխության առիթով, հեղափոխություն, որը ձեզ հաջողվել է, և այս հանգամանքը ձեզ համար լավ ճանապարհ է բացում դեպի ներառականություն, և մենք սիրով պատրաստ ենք ձեզ օգնելու այդ գործում։